ոչ օբյեկտիվ դատական ակտերով, այդ թվում նաև փաստաբանների թույլ աշխատանքի պատճառով։ Ստեղ ինչ ասենք, փաստաբանությունը նաև իր մեղքի բաժինը ունի ու այդ մեղքը ոչ ավել է, ոչ պակաս, քան մնացած օղակների մեղքը։ Իհարկե դատարանները, դատարանների, քանի որ որոշողը դատարաններն են, մենք իհարկե միշտ անարդար դատավճրի մեղավորը պետք է համարենք դատարաններին, դա միանշանակ։ Բայց եկեք նաև նայենք փաստաբաններին։ Փաստաբաններն էլ, եթե ամեն մի օրինախախտման դեմ համառորեն պայքարեին, եթե 100 դեպքից գոնե մեկում հասնեին մինչև վերջ և հասնեին մինչև եվրոպական դատարան, գոնե 100 դեպքից մեկում, երբ որ դրա հիմքերը կային, հասնեին եվրոպական դատարան, այսօր մեր արդարադատության համակարգը բոլորովին ուրիշ տեսք կունենար, բոլորովին ուրիշ տեսք։ Մենք մեր մեղքի բաժինը ունենք և մենք պիտի դա ընկալենք և փորձենք մեր վարվելակերպը համապատասխանեցնել։ Բայց նաև ես համամիտ չեմ այն տեսակետների հետ, որ փաստաբանական կորպուսը, փաստաբանների որակը թույլ է։ Այ այդ տեսակետի հետ ես համամիտ չեմ, հատկապես երբ որ դրա մասին խոսում են դատախազները կամ դատավորները։ Ես կարող եմ 100 տարբեր եղանակներով ապացուցել, որ դա այդպես չի, բայց ես նախընտրեմ ընդամենը մեկը։ Գիտեք, ամեն տարի բազմաթիվ նախկին դատավորներ և նախկին դատախազներ հանձնում են փաստաբանների որակավորման քննություններ և դառնում են փաստաբան։ Այսօր մենք փաստաբանության մեջ երևի մի 30%-ով ունենք հենց նախկին դատավորներ և նախկին դատախազներ, ովքեր որ ժամանակին նրանցից շատերը այն պաշտոնում համարում էին, որ փաստաբանության մակարդակը ցածր է, իրենց մակարդակից ավելի ցածր է, բայց եկեք տեսնենք այսօր։ Չի կարելի ասել, որ իրենք հենց որ դառան փաստաբան, իրանք միանգամից գրավեցին առաջին տողերը փաստաբանական ռեյտինգում։ Այսօր նախկին դատավորների ու դատախազների մեջ կան և շատ պրոֆեսիոնալներ և կան շատ անգրագետներ, իսկ միջինում, իրենց միջին մակարդակը լիարժեք համապատասխանում է փաստաբանության մնացած զանգվածի միջին մակարդակին, ոչ դրանից զգալիորեն բարձր է, ոչ դրանից զգալիորեն ցածր։ Հասկանալի է, որ դատարանը չի կարող պլանավորել մեղադրական ու արդարացման դատավճիռների հարաբերակցությունը։ Սակայն առողջ դատողությունը հուշում է, որ անթերի նախաքննություն գոյություն չունի ողջ աշխարհում, հետևաբար արդարացման դատավճիռների չնչին թիվը անբնական է, իսկ հանրության անվստահությունը արդարադատության նկատմամբ բնական։ Նորաշեն 2007 սպառողական կոոպերատիվի քրեական գործը կազմում է մի քանի տասնյակ հատոր։ Դատավարությունը կայանում է յուրաքանչյուր 3 շաբթի և ուրբաթ աջապնյակ Դավթաշեն համայնքների ընդհանուր իրավասության դատարանում։ Դատավոր Ռուբեն Ռշտունու նախագահությամբ։ Դահլիճը մշտապես լեփլեցուն է, քանի որ տուժողների թիվը չափազանց մեծ է, իսկ գործի էությունը կարևոր շատ ու շատ քաղաքացիների համար։ Ըստ մեղադրանքի, կոոպերատիվի նախագահ Արմեն Թաթևոսյանը և նրա գործընկեր ոստիկանության, պետական պաշտպանության, վարչության պատասխանատու աշխատակից Լուսաբեկ Մանվելյանը կոոպերատիվի կողմից կառուցվող Չաուշի փողոցի 14/3 հասցեում գտնվող բազմաբնակարան շենքում բնակարաններ վաճառելու պատրվակով 2007-2011 թվականների ընթացքում կնքել են բազմաթիվ քաղաքացիների հետ բնակարանների նախնական ու նախավճարի պայմանագրեր, դրանց հիման վրա գանձել գումարներ, արդյունքում բնակարանները իրացրել այլ անձանց։ Ընդհանուր առմամբ նրանք հափշտակել են մոտ 1,843,000,000-ից ավել դրամ, ավելի քան 1,616,000,000 դրամը հափշտակել են միասին, իսկ մնացած գումարը անձամբ Արմեն Թաթևոսյանը։ Թե երբ կավարտվի այս դատավարությունը, դժվար է ենթադրել։ Լայնա